Ողջույն։ Կրթության, սպորտի, գիտության եւ մշակույթի նախարարությունը նախատեսում է հանրակրթական դպրոցների պարտադիր ուսուցման առարկայացանկից հեռացնել հայ եկեղեցու պատմություն առարկան եւ այն ուսուցանել հայոց պատմության շրջանակներում։ Այս թեմայով զրուցելու ենք ազգագրագետ Հրանուշ Խարատյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Խարատյան։ Արդեն իսկ կան քննարկումներ այս թեմայով, կողմ, դեմ, իրենց փաստարկներով։ Ձեր տեսակետը ո՞րն է, Տիկին Խարատյան, արդյոք այս առարկան պետք է լինի պարտադիր ուսուցման ծրագրում։ Ես անկեղծ հետևում եմ այդ քննարկումներին, փնտրում եմ փաստարկներ, բայց համարյա փաստարկներ չկան կամ դրանք համարյա այոյի եւ ոչի բաժանվող են։ Չեմ տեսնում քննարկում, առնվազն իմ կարծիքով երկու հարցի վերաբերյալ պետք է գոնե լիներ, որն է հայ եկեղեցու պատմության ներդրումը անցյալի եւ ներկայի մեր գիտելիքի խնդրում եւ կարելի է դա անել, բայց չկա եւ այոյի եւ ոչի մեջ մտնում է արդյոք միայն բուն առարկայի խնդիրը, թե այդ առարկան ներկայացնող դասագրքերի բովանդակության հարցը։ Իմ կարծիքով կարևորագույն խնդիր է եւ կան մարդիկ, որոնք գիտեմ մասնագիտորեն զբաղվել են, վերլուծել են, բազմաթիվ լուրջ հրապարակումներ կան, ճիշտ է, կան ավելի ոչ հանրային տիրույթում, այլ մասնագիտական մամուլում, բայց կան դրանք եւ դրանք հարցեր են առաջացնում։ Եվ ինձ թվում էր, որ եթե խնդիրը բարձրացել է, լավ կլիներ միանգամից ուղղակի բոլոր հարցերը քննարկվեին։ Մյուս հարցը, որ իմ կարծիքով ոչ պակաս կարևոր է, պետք է հասկանալ հայ եկեղեցու պատմությունը, հայ ժողովրդի պատմության ընդհանրության մի մասն է, կամ այդ պատմությունը գուցե ամբողջովին ձևավորող մասն է, թե ինքը մի առանձին դիսցիպլին է, առանձին երևույթ, այսինքն եթե նաև համարենք, որ ինքը հայ առաքելական եկեղեցին սահմանադրության մեջ առանձին շեշտված է որպես մեր էթնիկական ազգային ինքնության ձևավորող, բայց սահմանադրության մեջ չի շեշտված, բայց այնուամենայնիվ այդ ինքնության կարևորագույն բաղադրիչը լեզուն է, դե տրամաբանական կլինի ասել, գուցե պետք է այն հանելու փոխարեն պահել եւ նրա կողքին ավելացնել օրինակ հայոց լեզվի պատմությունը, ընդ որում ոչ միայն որպես լեզվաբանական, մաքուր լեզվական դիսցիպլին, այլ որպես հայ ժողովրդի ինքնության, մշակույթի կրող, ձևավորող, ժառանգորդող, այդ ինքնության մեծագույն բաղադրիչ հանդիսացող մի երևույթ։ Ձեր կարծիքով պետք է առարկան լինի ընդհանուր պարտադիրների ցանկում։ Հայոց լեզվի, հայրաքելական եկեղեցու։ Ես կարծում եմ, այս երկուսի մասին էլ ես եմ որտեղ լեզվի հարցը դնում, երկուսի հարցն էլ կախված է նրանից, թե հանրության եւ կրթության նախարարության տարբերվող կամ ընդհանրական կարծիքով կամ ցանկությամբ ինչ մենք գիտելիքի pašար ենք գործնականում ուզում հաղորդել երեխաներին։ Մենք ուզում ենք մեր անցյալի պատմությունը իսկապես հաղորդել, թե դրա հետ որոշ բարոյականություն, արժեքների համակարգ, այդ արժեքների ժառանգորդման ընթացք եւ որտեղ ենք տեսնում այդ ժառանգորդման եւ ձևավորման կարեւորագույն օղակները եւ մյուս կողմից այդ բոլորը դիտարկել նաեւ դպրոցի եւ տարբեր դասարանների ընդհանուր ծանրաբեռնվածության համատեքստում բնական գիտություններից, հումանիտար գիտություններից, որ առարկաների հաշվին եւ այլն։ Ես կարծում եմ, որ տվյալ պահին հանրության մեջ այս առարկայական քննարկումները չկան։ Իմ կարծիքը միշտ եղել է, որ հայ առաքելական եկեղեցին հայոց ընդհանուր պատմության մի մաս է եւ եթե կան կարեւորագույն խնդիրներ, որ հայոց պատմությունը եկեղեցու պատմության դիտանկյունից, տեսանկյունից կամ շրջանցել է, կամ քիչ է ուշադրություն դարձրել, կամ վատ է լուսաբանել, կամ կան տեղեր, որտեղ քաղաքական պատմությունը անցել է առաջ շրջանցելով այդ կոնկրետ երևույթի ընթացքում եկեղեցու կարևորագույն դերը ենթադրենք քննարկել պատմության մեջ այդ բաղադրիչների եւ այդ խնդիրների հարցերը։ Այլապես անկեղծ ասած մենք կարող ենք կարևորագույն դարձյալ խնդիրներ դիտարկել, որ պետք է դպրոցական կրթության մեջ առանձին առարկա լինի։ Եվ այն կարծեմ 6-ից մինչև
Մինչև որ դասարանը, մինչև 11-րդ դասարան, այո, տևական շարունակվում է։ Եվ կարծում եմ, որ այսպիսով մենք դարձնում ենք, կարծեք, հայ առաքելական եկեղեցու պատմությունը հայ ժողովրդի ընդհանուր պատմությունից դուրս մի առանձին երևույթ, կարևորագույն գուցե երևույթ, եւ նույնիսկ այն, որ մենք դարձնում ենք դա, կարծեք թե կարևորագույն երևույթ, կարծեք հայ ժողովրդի ամբողջ պատմությունը եւ հայ եկեղեցու պատմությունը մի զուգահեռ գոյություններ են, որոնք երբեմն խաչվում են, երբեմն տարանջատվում են, կարող է առաջանալ նաև այսպիսի ընկալում։ Բայց կրկնեմ, որ ինձ այս թվում չափազանց կարևոր է հասկանալ, թե այդ դասագիրքը եւ այդ առարկան ինչ է վերջապես տալիս որպես հայ եկեղեցու պատմություն եւ որքանով է այն աղբյուրագիտորեն հիմնավորված եւ որքանով է այն իսկապես մի եկեղեցու պատմությունը ես կասեի լրացնում հայ ժողովրդի պատմությունը, բայց տվյալ դեպքում իմ դիրքորոշումից խոսեմ առանձին տեսականորեն, որքանով է այն ձևավորում այդ առարկան անցնող դպրոցականի աշխարհայացքը եւ որքանով է այդ աշխարհայացքը ոչ հակասական հայ ժողովրդի ընդհանուր պատմության գիտելիքի, դպրոցում ուսուցանվող գիտելիքի հետ։ Ըստ ձեզ, Տիկին Խառատյան, ինչպես է այս առարկան ընդհանրապես անդրադառնում սովորողի մտածողության վրա, գիտակցության վրա, աշխարհայացքի վրա, ինչ է կարծում։ Գիտեք, ես այդտեղ բազմաթիվ հակասական բաներ եմ տեսնում եւ ժամանակին էլի խոսել եմ այս մասին։ Կարծում եմ, որ հայ առաքելական եկեղեցին մի փոքր կարծեք մեր ընդհանուր աշխարհիկ կրթության եւ հայ ժողովրդի քաղաքական պատմության ընթացքին հակակշռ երևույթներ է բերում եւ կարող է առաջացնել մտածողության երկվություն։ Շատ հասարակ բաների վրա սրանք ասեմ, շատ կոնկրետ օրինակ հայ առաքելական եկեղեցու պատմության 7-րդ դասարանի գիրքը, որը արդեն Աստվածաշունչը չի, որը արդեն բուն կրոնը եւ հավատքը չի, այլ քրիստոնեության ներդրումն է կամ տարածումն է Հայաստանում, շատ տարբեր ձևերով, օրինակ հրաշապատումը ներկայացնում է որպես իրապատում։ Օրինակ երկու կոնկրետ օրինակ միայն ասեմ, ամենապարզագույնները, օրինակ իբրև Գրիգոր Լուսավորիչը երազում տեսավ տիրոջ ցուցմունքը, տեսիլքը, որը ցույց տվեց, թե Էջմիածնի մայր տաճարը մուրճով հարված է եւ ցույց տվեց, թե որտեղ պետք է կառուցվի այդ մայր տաճարը։ Սա որպես իրապատում է ներկայացված։ Մյուս կողմից հիմա պատկերացրեք, այդ նույն դպրոցականին տանում են Էջմիածնի մայր տաճար, ու ինքը այնտեղ թանգարանի տակը մուտք ունի, տեսնում է իր տակի տաճարային հետքերը, հա, որպես ցուցանմուշ։ Հիմա սա էլ կարող էր ներկայացվել որպես հա Աստված տեսիլքով Գրիգոր Լուսավորչին ցույց է տվել հենց այն տեղը, բայց դասագրքում պակասում է այդ էլեմենտը եւ ես որպես դպրոցական փորձում եմ այդ հայացք հասկանալ, ոնց պիտի երեխան ընկալի այս երևույթը։ Դուք կողմեք որպես ինքը, որպես ինքնուրույն առարկա գոյություն չունենա, ինչպես։ Ես ընդհանրապես էլ եմ դեմ, այո, որպես առանձին առարկայի եւ մասնավոր խնդիրներով էլ։ Սա որոշ հակասականություն է առաջացնում։ Մենք փորձում ենք երեխային դպրոցական կրթության միջոցով, մարդու ծագման, պատմության միջոցով եւ այլն գիտության կողմից, չեմ ասում սա վերջնական ճշմարտությունն է, բայց գիտության կողմից մինչեւ այսօր բարձված երևույթների աշխարհիկ մեկնաբանությունները տալ եւ օրինակ զուգահեռ այսպիսի հրաշապատում։ Կողմեք որպեսզի հայոց պատմության այսպես ես կարծում եմ, որ եթե կա հայոց պատմության մեջ, ինքս հայոց պատմության դասագրքում տեսնում եմ խնդիրներ, բայց սա իմ մասնավոր խնդիրն է։ Բայց եթե հայ առաքելական եկեղեցու հանձնաժողովը տեսնում է այդ դասագրքում եկեղեցու դերի արժևորման կամ բաց թողումների խնդիր, ապա պետք է աշխատի փորձել այդ դասագրքում եւ հայ ժողովրդի պատմության ընդհանուր ընթացքում դրանք ներմուծել ինչ որ չափով։ Հոգևորականներից մեկը այսպես է, բնականաբար դժգոհելով առարկայի դուրսանումը ծրագրից հիմնավորում, որ Հայաստանում բնակվում է շուրջ 95% հայ եւ նրանք իրավունք ունեն իրենց եկեղեցու պատմությունը անցնել դպրոցներում։ Թող սովորեն հայ ժողովրդի պատմությամբ, այո, իրավունք ունեն։
բացի իրավունքը նաև պետք է տեսնել հնարավորությունը եւ վերջին հաշվով այո Հայաստան կա մեծ քանակությամբ այսինքն Հայաստան բնակչության հիմնական մասը հայեր են կապ չունի թե նրանք հավատացյալ հայեր են հավատացյալ չեն բայց անկասկած է որ հայ առաքելական եկեղեցու հետևորդ լինելը միայն հավատի հարց չի դա նաև ինքնության հարց է եւ եթե եկեղեցու պատմության կարիքը կա վերջին հաշվով եկեղեցին կարող է կազմակերպել լրացուցիչ կրթություն Եթե կրթության հարցին գանք հայ առաքելական եկեղեցու պատմություն առարկան ինչ մասնագետներ են մինչ օրս ուսուցանել այսինքն կոմպետենտության հարցը եւ արդյունավետության հարցը կրթություն մատուցելու որովհետեւ մի ամբողջ դասաժամ է այսպես զբաղվել Ես հիմա այս պահին իրավիճակը չգիտեմ, բայց ժամանակին երբ որ հետևում եմ այդ խնդիրներին, գիտեի որ նախ ուսուցիչների համար վերապատրաստման ծրագրեր կային եւ ուսուցիչներին փորձում էին մասնավոր վերապատրաստել, նույնիսկ մասնագիտացնել այս առարկայի մեջ եւ կար լրացուցիչ որտեղ միշտ կար այդ ուսուցչի պակասը, որտեղ կրկնում նախ վերապատրաստումն ինքը բավարար չէր լինում եւ երկրորդ հնարավոր չէր լինում ծածկել ամբողջ Հայաստանի տարածքը, մինչդեռ առարկան ամբողջ Հայաստանի տարածքի բոլոր դպրոցներում էր եւ ուղղակի որևէ ուսուցչի վրա ամենից ավելի հաճախ լեզվի գրականության կամ պատմության ուսուցչի վրա, բայց կարող էր նաեւ այլ ուսուցչի վրա դրվել այդ առարկան տանելու մի լրացուցիչ պարտավորություն։ Այո, եկեղեցին առաջին տարիներին փորձում էր օգնել ուսուցիչների վերապատրաստման ընթացքին, բայց միշտ կային խնդիրներ։ Չեմ ասում իրենք պակաս ջանքեր էին գործադրում, ուղղակի կային նաև օբյեկտիվ խնդիրներ եւ պատճառներ եւ այո ինչքան ես գիտեմ այս առարկայագծում մենք ունենք եւ փայլուն ուսուցիչներ բավական ինքնուրույն նաեւ մտածող որ ոչ միայն դասագրքով են առաջնորդում այլև ընդհանուր գիտելիքով են փորձում առաջնորդել եւ ունենք շատ անպատրաստ եւ թե մասնագիտորեն թե կոնկրետ այս խնդրի հետ կապված անպատրաստ ուսուցիչներ այսինքն մենք այս առարկան դպրոցներում շատ անհամաչափ ենք դասավանդում այս պահին Հետաքրքիր է ձեր գնահատմամբ ազգային եւ կրոնական փոքրամասնությունների իրավունքները այս համատեքստում ինչքանով են պաշտպանված եղել օրինակ հոգեվորականները մեկնաբանում են արդեն հանրային այսպես ելույթներում որ նրանք մեծ սիրով են այս դասընթացներին մասնակցում եւ առանձնակի դիմադրություն չկա այդտեղից Տեսեք, այս խոսակցությունը նույնպես շատ հին է, առարկան հենց մտնելու օրվանից է, միշտ փորձ է արվել ներկայացնել, որ սա պատմություն է, ոչ թե կրոն է, եւ կապ չունի թե քո կրոնը որն է կամ քո էթնիկ պատմությունը որն է, սա պատմության մաս է, Հայաստանի պատմության մաս է եւ Հայաստանի բոլոր երեխաները պիտի անցնեն այս առարկան որպես մի աշխարհիկ առարկա մնացած առարկաների շարքում բայց հիմա դուք գիտեք որ ամբողջ աշխարհում ուժեղանում է փոքրամասնությունների իրավունքների հստակեցումը այդ իրավունքների մատուցումը եւ այդ թվում նաեւ Հայաստանը երկու կոնվենցիայի մաս է առնվազն ազգային փոքրամասնությունների իրավունքների պաշտպանության շրջանակային կոնվենցիան ՄԱԿ-ի եւ Եվրոպայի խորհրդի լեզուների խարճան եւ այս երկուսի մեջ էլ ինքնության բաղադրիչում կրոնի դերը կարևորված է եւ նրանց հասարակական կազմակերպությունների լիդերները ավելի ու ավելի են վարժվում դիտարկել դա նաեւ իրենց էթնիկական ինքնության հնարավոր անհավասարակշռության մի միջոց կամ հնարավորություն եւ ավելի ու ավելի են իրենց խմբերի մեջ տարածում որ գերադասելի է որ մենք այդ առարկային չնստենք նախ որովհետեւ ինքը մեծ չափով կրոնական քարոզչության բաղադրիչ ունի ինքը բացարձակ չի որ ուղղակի աշխարհիկ մի պատմության եւ առարկա է եւ երկրորդ այն կարող է ազդել մեր ինքնության վրա որտեւ իր գլխավոր տրամաբանությունը եւ հիմքը հայկական ինքնություն ներկայացնել, հայկական արժեք, հայկական մտածողություն, հայկական աշխարհայացք ներկայացնելն է։ Եթե հնարավոր է չմասնակցել այդ դասերին, գերադասելի է չմասնակցել։ Կա նաեւ այսպիսի մոտեցում։ Կա նաեւ շատ երկրորդային վերաբերմունք, դե առարկայը թող սովորի։ Ես կարծում եմ, որ սրանցից եւ ոչ մեկը իրենց
բարձրացակ ազդեցությամբ միմյանց չեն զիջում։ Այնպես չի որ կտրուկ դիմադրում են, այնպես չի որ համաձայն են համատարած, այնպես չի որ ուրախությամբ են գնում եւ վերջապես այնպես չի որ նաեւ դա մի սուր քննարկման առարկա է։ Առանձին անձանց կողմից կարող է դառնալ, բայց այո, իսկապես դա այդպես համատարած լարվածության խնդիր չի։ Տիկին Խարատյան, կրոնական քարոզը ինչով է լավ եւ ինչով է վատ։ Ես կրոնական քարոզչությանը ոչ վատ եմ ասում, ոչ լավ եմ ասում, համարում եմ, որ սա հավատքի, գիտելիքի, նաեւ քաղաքականության, այսինքն կրոնական խմբերը իրենց գործունեության մեջ ունեն շատ տարբեր նպատակներ, միայն հավատի նպատակ չունեն։ Ես կարծում եմ, որ այդ թվում նաև հայ առաքելական եկեղեցին, նա միայն հավատի խնդիր չի։ Այնտեղ կա հետևորդներին իր հետ մասնավոր կապելու, եթե կուզեք այնտեղ կա նաև ֆինանսական խնդիրներ, կա հարաբերությունների խնդիր, կա քաղաքական ազդեցության խնդիր, բոլոր կրոններն էլ ունեն նաև այս կարգի եւ բայց նրանք բոլորը իրավական ինստիտուտով կրոնական են համարվում։ Հիմա կրոնականը գիտելիք է, արժեհամակարգ է, հավատ է, վարք է, նաև մարդկանց համախումբ է ինքնության եւ սրանք բոլորը կարող են որևէ հասարակությունում թե դրական եւ թե բացասական ազդեցություններ ունենալ եւ սրանք բոլորը միշտ ունեն հասարակությունից մարդկանց իրենց կողմը ձգելու, այս իմաստով կարող է հասարակության մեջ նաեւ որոշ հնարավոր միջնադարում շատ ավելի ցայտուն արտահայտված, այսօր պակաս ցայտուն արտահայտված, բայց երկպառակության հնարավորություն Շատ երկրներ գտել են, որ կրոնը կարող է միայն իր հավատակիցների շրջանում կրթություն շարունակել, բայց դպրոցները որպես աշխարհիկ երևույթներ, որոնք գիտության կողմից ձևավորված դիսցիպլիններ են, պետք է մատուցի աշխարհիկ գիտելիքը։ Եվ պաշտոնապես Հայաստանը միացած է այդ երկրներին, ինքը սահմանադրորեն աշխարհիկ է, կրոնը անջատված է պետությունից, եւ այս իմաստով կրթությունը արդեն իսկ ընդունած արժեհամակարգով աշխարհիկացրել է։ Հիմա եթե մենք անցնում ենք եկեղեցու պատմություն իսկապես որպես եկեղեցու պատմություն, ինքը կարող է աշխարհիկ լինել, բայց շատ պարզ է, որ եւ շատ բազմաթիվ վերլուծություններով դա ցույց է տրվել, որ դասագիրքը բովանդակությամբ նաեւ կրոնական է եւ դա շարունակվում է մինչեւ վերջ։ Ընդ որում անձամբ ես օրինակ որպես հետազոտող ես կասեի, որ միշտ չի, որ ինքը հավատարիմ է մնում աղբյուրների տեղեկություններին եւ մի քիչ չի շահարկում այդ տեղեկությունները, այսինքն պատմության ընթացքի վերաբերյալ իր շարադրանքը այնքան էլ օբյեկտիվ չի, եթե շատ մեղմ ասեմ, կարող է բերել բազմաթիվ օրինակներ այդ առարկայի տարբեր դասարաններից։ Այսինքն ինքը հակասում է որոշ իմաստով գիտական դիսցիպլինին, այդ թվում նաև հայ ժողովրդի պատմության օրինակ, մի շատ պարզ օրինակ ասեմ։ Առարկան հակասում է հայ ժողովրդի պատմության։ Գիտեք, ուղղակի իմաստով ոչ, բայց եթե դա գիտելիք է կուտակվում, ապա երեխայի ուղեղում էլ եւ չափահասի ուղեղում էլ կարող է այդպիսի հակասականության զգացողություն առաջացնել։ Օրինակ ասվում է, որ քրիստոնեությունը տարածելու շրջանից սկսած 30 տարի Սուրբ Տրդատի երբ Սուրբ Լուսավորչի 30 տարիներին Հայաստանում խաղաղության, բարգավաճման, առատության, համերաշխության բացառիկ շրջան էր, ինչը իրականում այդպես չի։ Վկա օրինակ հենց նույն Տրդատի օրինակը, որը հուսահատությունից եւ հուսալքությունից իր կյանքի վերջում ըստ պատմիչների հեռացավ թագավորությունից եւ փակվեց Մանյա այրքում եւ իրեն ի վերջո թունավորեցին հայ նախարարները, որոնք պայքարում էին դրա դեմ։ Հիմա սա ես լավ ու վատի համար չեմ ասում։ Սա մի երևույթ է, որը չի համապատասխանում քաղաքական պատմության ընթացքին։ Մյուս կողմից օրինակ ասում է Սուրբ Գրիգորը եւ Սուրբ Տրդատը եւ ոչ միտեղ ինչեւէ չի ասում, նախ ինչ է Սուրբը։
ոնց է սրբացվել եւ երբ է սրբադասվել այս կամ այն անձը։ Գիրքը հենց սկսվում է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ երբ Սուրբ Տրդատ բառերով։ Միտեղ սրբացվել են այդ մարդիկ, թե սրբությունը կանխորոշված է եղել։ Գիտեք, սրանք հարցեր են, որ երեխայի ուղեղում բնականաբար հաճախ չեն առաջանա, բայց ժամանակի ընթացքում պիտի առաջանան, բայց արդեն կա արկա գիտելիք եւ այդ արկա գիտելիքը պիտի անմիջապես փորձի տեղավորվել այս խնդիրները։ Մյուս դիտողությունը այն է, որ այս առարկան տալիս է հայեցի եւ բարոյական այսպես դաստիարակություն, երբ հանվում է դպրոցից, փաստորեն դա նշանակում է, որ պետությունը այդ արժեքներին էլ տեղ չի տալիս։ Նախ ձեր գնահատականը որն է, ինչքանով է առարկան այդ իր առաքելությունը կատարել մինչ այս դպրոցում եւ արդյոք այս արժեքների տեղը բաց կմնա դպրոցում։ Եվ այո եւ ոչ։ Նախ որպեսզի ես գնահատական տամ, ես պետք է հետազոտություն ունենամ, որը ցավոք սրտի չունեմ եւ ես չեմ կարող իմ վրա վերցնել իրավունք ամփոփիչ որևէ գնահատում անել, բայց կարծում եմ, որ այո, հայ եկեղեցու պատմության առարկան իր մեջ պարունակում է որոշ արժեքներ, որոշ բնութագրեր եւ որոշ նաեւ ներդրումներ, որոնք չկան ուրիշ դասագրքերում։ Բայց մյուս կողմից ընդհանրապես հումանիտարությունը, մարդասիրությունը միշտ պետք է լինեն ուղեցույցը շատ հումանիտար առարկաների գրականության, նաև պատմության, որը քաղաքական դեպքերի ընթացքը ներկայացնելիս մեկնաբանություններում չի պիտի լրացուցիչ այդպիսի անհանդուրժողականության խնդիրներ դնի։ Այնպես չի, որ հայ առաքելական եկեղեցու պատմության առարկան միակն էր, որ պետք է հումանիզմի քարոզչությունը բերի։ Եվ մյուս կողմից էլ շատ բարդ է այստեղ դարձյալ տեսնել, արդյոք դա հայ ժողովրդի, թե միայն քրիստոնեական շրջանի։ Դարձյալ եթե օրինակ բերեմ, օրինակ դասագիրքը ասում է, որ հայ առաքելական եկեղեցին հիմնավորվելիս եւ տարածվելիս պահպանեց հայ ժողովրդի կողմից նախաքրիստոնեական մշակութային արժեքները։ Սա հայտարարություն է, ոչ մի օրինակ, ինչ արժեք պաշտպանվեց։ Գիտեք, սա արդեն հենց մենակ որպես հայտարարություն ներկայացնելը ինքնին խաթարում է այդ հումանիզմի երևույթի ընկալումը։ Ես չեմ ասում, թե ինքը չարամտություն ունի եւ այդպես չի, ես ասում եմ ինքը չի բացում փակագիծը եւ մարդու ընկալումը արժեքների պահպանության մնում է արտահայտության հայտարարության մակարդակ։ Արժեքի պաշտպանությունը դա արժեքի ցույց տալն է, արժեքի ժառանգորդումն է, այդ արժեքի գոյության իրավունքն է, որոնք չեն երևում։ Վերջին հարցը երկու տեսակետների բախում է կրկին, վարչապետ ամիսներ առաջ այս թեմայով ասել էր հետևյալը, որ ինքը կողմ է միասնական պատմությանը, հայ առաքելական եկեղեցու պատմությունն էլ մաս է հայոց պատմության, ինչպես բանակի պատմությունը, արվեստի եւ այլն, եւ մեջբերեմ խնդիր ենք դրել դառնալ տեխնոլոգիական երկիր, իսկ դրա համար պետք է ճշգրիտ ձևակերպել, թե դպրոցում երեխաներին ինչ առարկաներով են ծանրաբեռնում։ Սակայն այս իշխանության այս գործելակերպի կամ մտադրության քննադատները ասում են, սա ոչ պետական մտածելակերպի հետևանք է, հակազգային, հակապետական այսպես դրսևորումներ են, ասում են հեղափոխությունից հետո հիշում եք, որ մի խումբ այսպես Գարեգին երկրորդի հրաժարականն էր պահանջում, դե հիմա էլ պետությունն է արդեն լծվել հակաեկեղեցական քայլերի, ահա վառ օրինակ։ Ձեր տեսակետը։ Նախ ես չեմ կարծում, թե վարչապետի այս հայտարարությունը շատ մեխանիկորեն պիտի կրկնարակվի կամ կրկնվում է իսկապես կրթությունը ձևավորող ինստիտուտում, բայց կարծում եմ, որ եթե հայտարարի, ես չգիտեի վարչապետի, հիմա ձեզնից լսեցի այդ հայտարարությունը, բայց եթե վարչապետը հայտարարել, որ մեր խնդիրը տեխնիկապես զարգացած գիտություն եւ կրթություն ապահովելն է, ես կարծում եմ, որ դա հենց պետական մտածողության դրսևորում է։ Ես չեմ ուզում ասել, որ ես կարծում եմ, որ դա միակ ճիշտ որոշումն է։ Ես ընդհանրապես ասում եմ, որ դա ճիշտ հակառակը, դա նշանակում է պետության զարգացման որոշակի ուղենիշ,
եւ ուրեմն եթե այդ ուղենիշը կառավարության եւ ազգային ժողովի միջև համաձայնեցված ուղենիշը պետք է մշակվի ինչպես հասնել դրան չբացառելով ոչ տեխնիկական դիսցիպլինների հումանիտար գիտելիքի պատմության գիտելիքի կարևորագույն տեղերը այլ կերպ ասած ես սա ոչ հակազգային ոչ հակապետական չեմ կարող համարել այլ խնդիրը թե մենք ինչ ենք հասկանում ազգային մտածողություն ասելով վերջերս չափից դուրս շատ է հնչում այս բառը շատ վստահ չեմ որ այդ ասողները իրենք հստակ գիտեն կամ դա մի համախումբ է ասողներից յուրաքանչյուրը կարող է ազգային մտածողության իր պատկերացումը դա հիմնականում քաղաքական բանավեճերի մեջ է դրանք արտահայտություններ են որոնք չեն առարկայանում երևույթներով շատ նման նրան ինչ որ ասում են ավանդական արժեք Ես շատ քիչ եմ հանդիպում մարդու, որ այդ բառերը գործածելիս ինքը կոնկրետ գիտի ինչ է ավանդական արժեքը։ Այդ ավանդական արժեքը անհատի մեջ է, ընտանիքի մեջ է, հասարակության մեջ է եւ ինքը որն է դրանցից կարեւորում։ Առավել ընտանեկան ավանդական արժեքը, դա որն է, գերդաստայինային ընտանիքն է, եռասերունդ ընտանիքն է, ընտանեկան հնազանդությունն է, մեծից փոքր եւ սեռային հնազանդությունը, կնոջ հնազանդությունը, տղամարդուն ասելիքի, իրավունքի, հնազանդություն կամ ոչ, ընդհանրապես որն է համարվում այն, ինչ անվանվում է ավանդական արժեք։ 50 տարի առաջվանը, 100 տարի առաջվանը, այսօր մենք կարող ենք, սրանք բոլորը հարցեր են, սրանք բոլորը իր առարկայական իրողություններ են, բայց ամեն ասողը սրա տակ տեսնում է իր տեսլականը։ Չեմ կարծում, որ մի շատ հստակ պատկերացում կա ինչ է ավանդական մտածողությունը, ավանդական արժեքը, եւ չեմ պատկերացնում նաեւ որ այդ ասող իրեն հաշիվ տալիս է, որ ցանկացած ավանդական արժեք ինքը միշտ զարգացման մեջ է եւ միշտ հարաբերական է։ Չկա այնպիսի մի հարաբերություն հասարակության մեջ, անհատների մեջ եւ այլն, իհարկե որոնք կենսաբանական չեն։ Խոսքս հասարակական եւ ազգային արժեքների մասին է, որոնք ժամանակի ընթացքում չեն շարունակում զարգանալ կամ ես դրանց կասեի նաեւ ձևափոխվել։ Այլ խնդիրը թե ինչ իրականություն է շրջապատում եւ ձևափոխումները ինչ ընթացք են ունենում։ Սա էլ է քննարկելիք, միանշանակ չի։ Եվ ես վախենում եմ, որ այս բառերը շատ օգտագործողները այնքան են ճնշում հանրային եւ ստեղծագործական մտքի վրա, որ մարդիկ վախենում են իսկապես որևէ երևույթի զարգացումից։ Ախ, ավանդական արժեքը կխախտվի։ Ավանդական արժեքը դա ընդհանրապես արժեքների ժառանգորդման, ձևափոխման, զարգացման հնարավորությունն է, որը տվյալ երկրի եւ հասարակության կողմից հակամարտասիրական չի ոչնչացնում կարևորագույն երևույթներ եւ այլն։ Մենք չենք կարող ավանդական արժեք բառերի տակ խեղդել ամեն մի զարգացում։ Չնայած իշխանության ներկայացուցիչները այս հարցին պատասխանել են, բայց պետք է խնդրեմ ձեր մեկնաբանությունը, արդյոք իշխանությունը հետապնդում է եկեղեցուն, ինչպես ներկայացնում են հանրապետական կուսակցության ներկայացուցիչներ եւ այսպես կոչված ընդդիմության։ Եթե որքան հիմա ես հասկացա, եթե հետապնդման օրինակ բերում է թե ինչ որ անձանց կողմից մի շրջան էջմիածնում Գարեգին Վեհափարի հրաժարականի խնդիրներ, չգիտեմ հետապնդումը դա ինչ է, այսինքն պետք է իշխանության վրա են պրոյեկտում, ասում են իշխանությունն է հարձակվում Գարեգի երկրորդի վրա, այդ մի խումբ անձանց գործողությունները վերագրվում էր իշխանությանը։ Մի քիչ տարօրինակ է ինձ թվում, այդ դեպքում որտեղ 50-100 մարդ հավաքում են բան պահանջի, դա իշխանության գործողություն պետք է լինի։ Ես չեմ տեսել ճիշտն ասած որևէ արտահայտություն, նախադեպ, որ Հայաստանի իշխանությունները, ես այստեղ լիքը բաց թողումներ տեսնում եմ, այնպես չէ, որ ես ուղղակի իսկապես հիացած եմ ընթացիկ իշխանությունների, բայց սրանք իմ սուբյեկտիվ մոտեցումներն են, երբեմն կարող եմ ասել, երբեմն ոչ, բայց սկզբունքորեն չեմ տեսել որևէ առարկայական երևույթ, անվանելի երևույթ, որտեղ տեսնեմ որևէ ճնշում հայ առաքելական եկեղեցու վրա։ Դե ասում են հիմա դիրքերը թույլատնում է եկեղեցու այսպիսով էս առարկան հանելու։ Եկեղեցու դիրքը ինչն է։ Կա իհարկե կարեն որ ՀՀԿ-ն ինտենսիվ կերպով որոշ արտոնություններ էր տալիս հայ առաքելական եկեղեցուն։
Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը եւ օրենքը այդ արտոնացիաներից դուրս է, բայց բոլորս էլ գիտենք, որ օրենքից դուրս եւ ներս միշտ կարող են լինել որոշ առանցքական հնարավորությունների տրամադրում եւ այդ տրամադրման նաեւ շահարկում։ Հիմա ինչ չափով էին տրամադրվում այդ հնարավորությունները եւ արտոնությունները, ինչ չափով էին դրանք օբյեկտիվորեն ճիշտ օգտագործում։ Ճիշտ էր սա թե սխալ էր, նույնպես քննարկման առարկա է, բայց գլխավոր խնդիրը միշտ օրինակ այն իրավիճակն է, երբ որ կա օրենք, որը կարգավորում է եւ որևէ իշխանություն կարող է եւ սկզբունքորեն պետք է այդ օրենքով շարժվի եւ եթե որևէ օրենք եկեղեցու հետ հարաբերություններում չի խախտվել օրենք ես չեմ կարծում որ մենք այստեղ կարող ենք խոսել ճնշումների մասին։ Այսինքն կարծում եք ի տարբերություն նախորդ իշխանության, որը որոշակի արտոնություններ այդ առանցքականությունը տալիս էր, այս իշխանությունը ավելի օրենքի շրջանակում է։ Ես չգիտեմ առանցքականությունը խախտվել է, տրվել է, չեմ հետևել եւ տեղյակ չեմ։ Չգիտեմ օրինակ հարկերից որոշ արտոնությունները կամ սրբազան կոչվող տարածքներից իմ կարծիքով ոչ միշտ պարկեշտ օգտագործում, այնտեղ ռեստորաններ են կառուցվում եւ այլն։ Սրանք հիմա ինչ ընթացք ունեն, չգիտեմ իշխանության վերաբերմունքը ինչպիսին է սրանց, որքան ես ինձ հայտնի է ինչ որ արտահայտված բան չի եղել, գուցե եղել է ես չեմ տեսել։ Բոլոր դեպքերում ես չեմ տեսնում այդ ճնշումը որևէ ձևով եւ եթե եկեղեցին տեսնում է այդ ճնշումը, ես չէ, հասարակությունը չէ որ առաջին ձայնը պիտի բարձրացնի։ Եթե կա ճնշում, դրա մասին պետք է առաջինը խոսի եկեղեցին եւ ասի ինձ ճնշում են։ Ասել է եկեղեցին որ իրեն իշխանության կողմից իր նկատմամբ ճնշում կա։ Չեն ասել։ Բա ինչպես ենք դատում։ Չկան այդ եթե կան այդ օրինակները Ես հասկանում եմ Արմեն Աշոտյանի գրությունները։ Արմեն Աշոտյանը սիրենք իրան, չսիրենք իրան, ընդունենք իրան, չընդունենք իրան։ Իր նախարարության եղած ժամանակ այո, հայ առաքելական եկեղեցու բարձրացման, կաթողիկոսի նկատմամբ նվիրվածության, հայ առաքելական եկեղեցու մաքսիմալ հասարակության մեջ ներդրման ջատագովներից էր դա էլ է մոտեցում։ Չեմ ասում դա վատ մոտեցում է, չեմ էլ ասում դա լավ մոտեցում, ասում դա մոտեցում է, ես չեմ դատապարտում այս մոտեցումն ինքնին, բայց ես իր զայրույթը հիմա հասկանում եմ, երբ որ ինքը քաղաքական եւ հետեւողական այդ իր մոտեցումը եւ գուցե ոչ միայն գուցե իր քաղաքական թիմի մոտեցումը հետեւողական ներդրել է։ Հիմա գուցե չկա այդ ներդրումը եւ հիմա այն որ այս դասագրքերի վրա եւ ինքն է աշխատել եւ իր թիմակիցներն են կարծում եմ աշխատել հարցականի տակ է դերվում առարկան դպրոցում շարունակելու որ իր համար սրտի ցավ է կարող եմ միանգամայն հասկանալ, բայց իհարկե ես չեմ համարում, որ սա աշխարհացունց հայ ազգի մտածողության փոփոխության ծրագիր է, Հայաստանի հոգևոր կործանման ծրագիր է, եկեղեցուն ճնշելու ծրագիր է, ես կարծում եմ կասկած այստեղ չի կարող լինել ուղղակի։ Շնորհակալություն այս մեկնաբանությունների համար, Տիկին Խարատյան։ Factor TV հարցերին պատասխանում էր ազգագրագետ Հրանուշ Խարատյանը։